Բարևեցի սիրելի հայրենակիցնե։ Եթերո մարեմցյան Հայաստանը հարուստածության լուրերի հերթական թողարկումն է։ Սորվա ծրագիրն է։ Արևելյան Հայաստանը դատական հայցերի յետ կնչիլանը ու հաստատելու է Բաքվի իրավունքը։ Ինչ հայ ուրանանա ներկայանում Ալմաաթայի հర్చակագիրը։ Ռուսաստանը իսկականից չինան ճարահայรี դեմիրականացված ցեղասպանությունը։ Եմը անհասկանալի առաջար կանում Արցախցիներին։ 82 տարեկան քաղաքացի Ստեփանակ Երտասեպտեմբերի 27-ին անհայտ կորала։ Մուք Իրանին հետ անհամաձայնություն ունեն շատ հարցեր բայց Հայաստանի նա հետ կապված համաձայնեց Ֆրանսիայի դեսպան Մշակութային ցեղասպանություն Վերջին 7 նրաևելյան Հայաստան ամառሙլումը լուրերա իլալվեր հայկական կողմը համաձայն հալակատար է Բաքվի հերթական անհետਿਤ պահանջը միջազգային սախացանների ներկայացած Բաքվի դեմ հայցերի ց հրաժարվե։ Ընդ որում Բաքուն հրաժարվում չի յուրան հայցերան, բայց արևելյան Հայաստանի վերնախավը հայկական կողմի պատասխանատուներին հրահանգала վերդիմումն են պդրաստին ու հրաժարվին Բաքվի դեմ ներկայացած հայցերան։ Փորցագետեն հալա 2020-ին թվի սկզբին են իրալվեր արևելյան Հայաստանակառավարությունը միջազգային դատարան անկական իրավունքն են բացառվում։ Վերբակում բյուլտա մեղադրվել է ուժի կիրառման ագրեսիա օկուպացիա հետի հանց ու հարցերի դիտարկումը նա խմանիտար իեզրույթ ավուչինյանչի Բաքվի իրավունքը։ Բայց հայկական իրավունքն են ënքան ական հայտն իսկ Բաքվի իրավունքն են ënքան զրոյական վերդաժը նման ձևով կասված հայցերը հակասումն Ալիև-Փաշինյան-Պուտին-Էրդողան պլաններին ու սպառումն հստցնին հայկական իրավունքների ճինանչության ու Բաքվի դատապարտմանը դրա հետելի արևելյան Հայաստանը հետականչում դաժե նման ձևով Արևմտյան Հայաստանը շարունակում է պայքարել Արցախո արցախցիների իրավունքներին հետի։ Արևմտյան Հայաստանը առաջնախոգար Ամենակ Աբրահամյանին գրասենյակը շարունակում է Արցախի զինտեղահանված ընտանիքներին պատճառված նյութական ու ֆիզիկական վնասների վերաբերյալ կեցող դատական գործերներին։ Ամենակ Աբրահամյանը շարունակում է Արցախ հայակացիների դիմումների ու անհրաժեշտ փաստաթղթերի հավաքագրման զբաղվելը։ Արևմտյան Հայաստանը վախում չի հայտարարել Արցախը Կապչոնե Բաքվինե հետ սահ հայցերի իմաստը հենց դա է ապացուցել վեր Тимбаник. ԱԲՀ ստեղծելի մասին 1998 թվականի դեկտեմբերի 8-ի համաձայնագրում ու ԱՄԱԹԱՅ ՀԱԶԱՆԵՐ 1998 թվականի դեկտեմբերի 21-ի հర్చակագրում ամրագրված տարածքային ամբողջականության ու սահմանների անձեռնմխելիության հարգման դրույթը ինչ որ առնչություն ունևիջ է ն հարցին է հետ, ավերունքն ԱԲՀ-ն անթամ պետությունների միջև գործող սահմանն է։ 8-իինչ տարածքային ընդգրկում ESCAM-ն պետությունը։ ԱԲՀ-ն անթամ պետությունեն յուրյս սահմանն է 1993 թվականի հունվարի 22-ին ընդմուած ԱԲՀ-Կանադուրչամ Չինյանչալը Վերինկոմ Չիլալ Բ Աлма Աթայի հర్చակագրում արտացոլված ճարմանների անձերմխելության հարգման դրույթը հստակ ու միանշանակ բովանդակություն ունի։ Սույնը ընդհանրապես քանձականչան սկզբունքի կարևոր տարրից միննա։ Ճարմանների անձերմխելության սկզբունքը վերաբերում է պետությունների միջև գործունեություն ունեցող իրավական կամ փաստացի ճարմանների նկատմամբ ոտնահարական արգելքին։ Ճարմանների վիճելյութի պայմաններում տա արգելը մասամանակից պետությունների համանային վճիռի ուժի գործադրման միջոցով։ Ճարմանների անձերմխելության սկզբունքի բովանդակությունը ներառում է պետությունների պարտավորությունը հարգել Արկաս համանագիցը տեղում ու թույլ չտալի համանային գծի կամայականորեն տեղաշարժը տեղում։ Համանագիցի հատումը առանց, առանց համապատասխան թույլատվության կամ համաված կանոնների տույս։ Մինգել Ներարումը ամեմի ինքնիշխան պետության իրավունքը վերահսկելի հետ ու նաս համաների հատումը մարդկանց ու տրանսպորտային միջոցների կողմից։ Սրանավ հունցը տարածքան ամբողջականության հարգման սկզբունքը դիել համաների անձեր մխելիության կամ անխախտելիության սկզբունքը ինչ որ ձևով պատասխանում չն ու կարելի չն պատասխանին այն հարցին։ Թավերնա տվյալ ինքնիշխան պետության տարածքը 8-ին չնա մտնում այդ տարածքին մեջ։ Հետևաբար, Ամա Աթայ հռչակագրում որևէ կետ բխում չի վեր Երևանից Իրան չա հարա Արցախի պատկանելությունը Բաքվին։ Հայերի ցեղասպանության առընչվող իրավական հետազոտությունների իրականացման առաջացտունը հայ իրականությանը չին ցառացած ամենալուր մարտահարավերներ among։ Տարատեսակ օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով երկար տարին է հայերի դեմ իրականացված ցեղասպանության առընչվող հիմնահարցը դիտարկվում հիմնականում պատմական փաստերի վերլուծության լույսի ներքո, ինչը թույլ չի տ վա բացահայտել ու գնահատել ցեղասպանության երևույթի ու տրահետevանքների սապակացիշների փոխկապակցված էությունը ն ու բովանդակությունը։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության 109 երիվո քե կոչման առողությունը լեհանդի թիվ չի դա անպատկառության ամբարտավանության ատելության համանագիզնա մարտհասպաների ժառանգների բեռնավորների մինգել եմպետություների ու մարդկանց վեր անտեսումն է փոսոսկալի ողբերգությունը կամ դիմակայումն ու ժխտումն եմպասերի վեր այլ նավան գրանցված պատմության հոշատաղտակների ընրան եսֆոնին սակայն ռուս քաղաքական գործիչների ու հասարակության հայացքն են դիհատուք փոխվալ չն թողնելով ցեղասպանության թեման հենց հայերին թուրքամետ ուժերի ջանքերն էլ հայերի ցեղասպանության շղթման առումով ընդհակառակը ուժը հաղացան հինչ երա հանդրությունը աշկակապում հիմնական ուղերձը մունք ցեղասպանության խնդրի միջոցով ոսումջիկ միջազգային հարաբերությունների էպիսիցնիկ որովհետև այդ հարցը պիցրծնելավ մունք վիրավորելուն ռուսաստան ապրող ադրբեջանցինեին ու թուրքիի զգացմունքն են ծոր կարինգ փաստինգ վեր մտնալավ ոգբագին 109 երուսո հերի ոկե կոչման առողջանը ավելի ուժեղացնում թուրքամետ լոբիի ճնշումը ռուս պաստոնյաների ու հանդրության երա Դիմարտ կանց այժմաշուշուտի շեշտած վերմունք իրավական մինչավայրը մնքապրում։ Ըստ գույցուն օնը Ռուսաստանի Դաշնության ժողովի Պետդումայի Դաշնության դիմումի հայտարարությունների ցուց ձևակերպումն է։ 1995 թվականի ապրիլի 14-ից 1895-1222 տարիների երդադարությունները, որակավորվումը որպես հայրի դեմ իրականացված հեղասպանություն արեմության Հայաստան։ Հարկահիշեցնած վեր 1917-ի հեղափոխությանը ետը վեր պայքարը անտանտիդեմինգ երկովկասի խորթայնացման գաղափարը հիսցրան խորթայն ռուսաստանի ու կեմալական Թուրքիայի միությունը այս միության արդյունքները խաթարալան Սևրի հաշտության պայմանագրի ճինանչը արդյունքը իլարա գիշատիջ Աเล็กซանդրապոլի պայմանագիրը ու Հայաստանը հետագա արաք խորթայնացումը Չնայած նրան վեր խորթայն ռուսաստանի կառավարությունը ճինանչալի Աเล็กซանդրապոլի պայմանագիրը բայց Մոսկվայի ապա կարսի պայմանագրավ խորթայն ռուսաստանը Այն ժամանակ վակարավարությունը ու տրանսդրացոնը խորթային Հայաստանը ըստեյության ավարտան Հայաստանը բաժանում ու Թուրքիան տալավ ավելի քան 100.000 քառակուսի կիլոմետր տարածք իսկ Ադրբեջանի մոտ 30.000 քառակուսի կիլոմետր տարածք ու տալավ Բաքվի իրավացիան ներքո Հայաբնակ Նախիջևանը Արցախը Մակա Մարդու իրավունքների խորհրդի 55-րդ նիստում ԵՄ-ն պատվիրակության ներկայացուցիչը Յուրան Ելույթը Անդրադարձала աշխարհի տարբեր կետերում մարդու իրավունքների իրավիճակին։ Էթովն Բաքվա կողմից Արցախ իրականացված էթնիկ զտմանը հայտարարության մեջի մասնավորապես ասվում է։ ԵՄ-ն ընդգծում է Յուրան շարունակական աջակցությունը Հայաստանին՝ Բաքվի միջև գային ու տևական խաղաղության հաստատման վերə հիմնված աինքնիշխանության, ճամանների անձեռմխելիության ու տարածքան ամբողջականության ճինիչման սկզբունքներին։ 1991 թվականի Ա թայ հերթակագրին յուրացանց առնչության համաձայն Յեմնդիովին հավատարի մամունն Բրյուսելի Կարգախոռման գործընթացի միջոցով այդ նպատակին օգն vast ջանքեր է դյուրացնելու ու կողմերին կոչ անում բારે խղճորը ներգրավել գործընթացում Յեմն հավասար ձևերով ընդգծում է Արցախ հայերի իրավունքների ու անվտանգության ապահովման ինքեր փախստակաների ու տեղահանվածների Արցախ կամավոր անվտանգ արժանապատիվ ուկայուն վերադարձին հետի պայմանների ստեղծումը մասնավորապես յուրացտներում արժանապատիվ ապրելի իրավունքը առանց ահաբեկման կամ խտրականության Բացի դրան տեղի բնակության մշակութային ժառանգությունը ու սեփականության իրավունքներին պետք է արժանա վետերեն պաշտպանվին ու երաշխավորվին։ Բացի դրանից ճափազանց կարևոր է մաքին արթարադատության միջազգային դատարանի հրամանների լիարժեք կատարումը։ ԵՄ ներկայացուցիչը հաշվի չի, չի առնում վեր Արցախա բնիկ հայ բնակչությունը ինքնիշխանության ինքնի տարածքին յրան համաձայն յուրանից կնդունած բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հարڇակագրի խառնաշփոթ հատիրում։ Սեպտեմբերյան դեպքേന տրանսընտհացքում տեղ ունեցած իրադարձությունն է Գախթա Էմիլյաների ընտանիքին ավելի քան հինգամ է սահանգի չընտամ։ Արև Էմիլյանը լրագրողների ներեւ ձերույցը խոսալա Յուրան Պապուն 82-րդի Գավրուշայի մասին։ Գավրուշան սեպտեմբերի 27-ից որոնվում է։ Արև Էմիլյանը նշալավեր հայրը Սահկյանքը ապրելան Մարդունա շրջանում է։ Մասնագիտությամբ բուժակա ուստի մասնագիտական սահ կարողացուն ծառայացրလာ Արցախին աշխատելա Մարտուն ու Օհարագից բնակավայրերի բուժհաստատություններում։ Պատերազմին վախտը միացала զինվորական հոսպիտալի Յուրան գործընկերներին ու փրկալա հայալավ որ կանքեր։ Հեղինակա երկու գրքի՝ վերից մեկը նվիրала Սպիտակբանակի Յուրան ընկերներին, մյուսը հերոսապատումների ավաբերագրալ։ Դուստրը լրագրողներին ասала վեր սեպտեմբերի 27-ի կեսօրին Գավրուշան գիդալա վեր Ստեփանակերտ ընթանում մի հացի փուրակ գործանում վորոշալա նին հետի քեցալա ու իթ չտարալ ուրան ընտանիքի անդամն է ստեփանակեր սահամապատասխան կարուստին դերակացրալն վերգավրուշան անհետ կորала Վորոնումնեան նախաձեռնուած բայց ցավոք չարդվալի մեխանի օրից յուրանքեր են տեղափոխվել արևելյան Հայաստան։ Արևը ասում էր ինքնան քուրստը դիմալն այն ժամանակ դեր Արցախ մնացած փրկարներին, հետո կարմիր խաչի Սյունիքաովայոց զորի մարզերում գրանցված արցախցիների տվյալները նույնականացրալու։ Հայաստան գործող սախնամքի կենտրոնները մանն ենԵկա, բայց ոչ մի դրական պատասխան իլալ չի։ Արևնայուրանք ուիրը ուշադրությամբ հետևอัล Ստեփանագեր գտնվող արցախցիների մասին Բաքվա կողմից հարաբերակված կադրերը, բայց Կարմի Խաչի աշխատակիցներն նույնիսկ Մարտունյան են Քեցալ Յուրանստոն, բայց ոչ մի հետ, ոչ մի տեղակցություն ցավոկ առաջում գալի, асаլա արև Էմիլիանը քազմաձեցության ոլորտների տեսանկյունից չենք մտածում, մտածում յուրաքանչյուր պետության ինքնիշխանությունը տարածքան ամբողջականությունը պաշտպանել իրավունքների տեսանկյունից։ Սրա մասի լարգրողների ներդրումը, նշալով արևելյան Հայաստան, Ֆրանսիայի արտակարգ քոլիազոր դեսպան Օլիվիե Դեկոտինիեն, անդրադառնալով նրան վերբաքուն ակտիվորեն զենքի առնում Անկարայից, Իսրայելից ու Ալիերկերներ, ոչ դեռ Ալիևը, Ֆրանսիա մեղադրում է Հայաստանին զինել ու Կովկասի տարածաշրջան լարվածության սրացման պատճելի մեջ։ Որո ունի դեմս ֆրանսիայի այսписով ցանկանում է հարավային կովկասում ցույց տալ ռուսաստանի դերակատարությունը։ Ուտարականում մենակ ֆրանսիա հետի չմտա հոգիջ։ Նախորդ մի քանի տարիներին Հայաստանը հարավան պետությունները, Իրանը եւս շատ անգամ մտակցնու է հայտնել Հայաստանային քննի իշխանության ու տարածքան ամբողջականության առումով։ Բունք Իրանին է հետ անհամաձայնությունն ինք շատ հարցերում, բայց սա այն հարցնա վեր համաձայն ենք։ Ու իրականում Մակինսաղ անթամ պետությունները պիտի համաձայնեն այս հարցում, որովհետեւ Մակի կանադրության ներքո Մակի ս անտամույս երկրների ամբողջականության ու ինքնիշխանությանը դա ընդհանուր պարտավորությունն է ինչ վերաբերում է Բաքվի հայտնելց մտահոգություններին յուրաքանչյուր վստահին ունի վերհամագործակցության տեսակը սարկավորումների տեսակն են վերմուկ տրամադրումն հայաստանին օգված են երկրի պաշտպանությունը ուտազուտ պաշտպանական Լավ, օրինակ բերիմ։ Հիբումն խոսում օքոային պաշտպանության մասին։ Եթե դու երբեք Հայաստանը օտային տարածք մտնիս վեճ երբեք էլ Հայաստանը օտային պաշտպանության են բախվելու չէ։ Դա պաշտոնական կարողությունն է, ասա դեսպանը։ Յուրան խոսքը Հայաստանան է հետ պաշտոնական համագործակցությունը, Հայաստանը ինքնիշխանության յուրան տարածքի ժողովրդին պաշտպանելի մասին է։ Ուտա հենց սկզբից հստակ նշվала։ Այն ամենը ինչ մենք պատկառում ենք զենք սարկավորումն է, վերապատրաստումն է, համապատասխանում է այդ նպատակին։ Ալևը վեր Արձանի worth-ին անվանում հինչայ Յուրան Երգիր կոչված ու աշխարհի մեքանի տեղեր հորը Արձանեն լցալա Արցախում Արձանե աոչնչացնում։ Հունցը հայտմա հայկի մշակույթի օմբուցմենը Բաքոն շարունակում ա, պետական ացնե, է պետական մարգադակա ոչնչացնես Ստեփանագեր տեղադրված Արձանեն։ Ադրբեջանական վանդալիզմի հերթական ធីրը հատարալ հայ մեծ գրող Լուսավորիչ Խաչատրու Աբովյան Արձանը։ Արձանը Յուրան անունը գրող աշկոլին հայաթումնային լալ։ Չելի հայտնਾਕիցն է Սորվա հետի եսքան ընկնախտես աշնորակաություն ուշադրության հետի բնդկացիկ